Spotify. Spotify. Altı sayıda bir anla. Motor iTunes. Kare böyle düşmeyen, kısmadan öğrenmen ayıp kare böyle kimle. Uzunum az kanal, duk, inç metodu vek, zevavoru, te karavarok kime, kam apaka karavarok kime, dekuz ışıkları. İnz anun ne, bana ertes, bana ertan kısım da kaldı ki, imamar araştırmayın, inç metodu vek, kam apaka karavarok. Şat lav artır. Շնորհակալություն։ Մեթոդը հետևյալն է եղել։ Նախ մենք հանդիպում ենք բոլոր մասնագիտական խմբերին կամ մասնագիտական ոլորտների ներկայացուցիչների հետ։ Բնականաբար 30 տարվա ծառայություն ունենք, ինչպես էլ որ չլինի, մենք որոշակիորեն գիտենք ովքեր են այն պրոֆեսիոնալները։ Նախ ասեմ, որ Աստծո կամուկ այդ անցումային կառավարությունը պետք է լինի, անկախ նրանից ով կլինի։ Պետք է լինի վեր կուսակցական կառավարություն, պետք է ունենա 3 կարևոր հարցադրումների օրակարգ, ներքին, արտաքին, մեզ չեմ ուզում արամասներ ասել, որովհետև կիրակի օրը կասեմ, ներքին, արտաքին և նաև առաջիկայի որոշակի պատրաստություններ և ժամանակավոր դրվածքով, և միայն պրոֆեսիոնալների, այսպես ունակների կառավարություն պետք է լինի ինքը։ Եվ մենք երբ բոլոր ոլորտների հետ հանդիպել ենք եւ հանդիպում ենք, խնդրում ենք, որպեսզի երեկական թեկնածուներ լինեն մարդիկ, ովքեր եւ հարգանք ունեն տվյալ ոլորտում, եւ ներդրում ունեն, եւ վստահելիություն ունեն, մարդիկ, որոնք զարգացման տեսիլք ու հնարավորություն են, այլ մեթոդ չունենք, մյուս մեթոդը նա է, որ մենք գնանք, ասենք դու արի, դու արի, դու արի, դու արի, և հերջանը, դա մի քիչ և հասկանալի է, և անհասկանալի մեթոդը, բայց մենք տենդեր չենք հայտարում, որ մարդիկ մասնակցեն, այլ փորձում ենք այդ բոլորի միջից համախումբ կերպով այն ուղեղները կամ այն մասնագետները ունենալ, որոնք նաև պատրաստ են, իմիջայելուց շատ կարևոր հարց կա այստեղ, ունենք լավագույն մասնագետներ, որոնք չունեն, որոնք պատրաստ չեն պատասխանատվության բեռ ստանձնելու, կան մարդիկ, այդպիսի բնույթով մարդիկ էլ, բայց պատրաստ են ներգրավելու խորհրդատվությամբ, աշխատանքով եւ այլն, բայց որոշում կայացնելու պատասխանատվություն ամեն մարդ չի որ կարող է ունենալ, դա էլ ուրիշ խնդիր է իմիջայելուց, եւ սա էր մեթոդը, այդ պարզ մեթոդն է, ուրիշ ձև չկա այս պահին, եթե տարբերակ ունեք առաջարկելու, շատ սիրով, հա, այդ ձևով մեր բոլոր խմբերին, հիմնական իմաստով դաշտերում գործող բոլոր առաջնային, այսպես ասած, մասնագետներին ծանոթ են, բացի այն, որ իրենք ոլորտում ազդեցիկ ներկայություն ունեն և կարևոր։ Եվ ես հավատում եմ նաև, ես պարագային շատ խորությամբ եմ հավատում, որ այդ պահը ավելի կարևոր չի, քան թե հետոն, թե հետոն ինչպես ես ձևավորել, որովհետև մարդիկ որոշակիության վրա են գնում նաև, անորոշության վրա չեն գնում, պատասխանատվության բեռ վերցնել, երբ որ դիմացդ մի բան կա, մի քիչ այլ, երբ որ որոշակի անումը լրիվ այլ է դառնում, և ներգրավել նաև տարբեր հատկապես մասնագիտական խմբերի, որոնք այդ ոլորտին ոչ միայն անձով, այլ նաև խորհրդատվական իմաստով շատ օգտակարություն կարող են բերել։ Մենք այսօր կոլեգիալ պատասխանատվությունը, որը մի քիչ անպատասխանատու գործը, բայց կոլեգիալ պատասխանատվության կարծում եմ հրամայականի առջև են կանգնած, որը էլի եմ ասում, իր ենթաշերտում անպատասխանատվության խնդիր էլ ունի, որովհետև բոլորը բոլորի վրա են նետում, ասում են, դե մենք ինչ անենք, էլի ստիպված գալես մի հոգովը վերջանում, բայց եթե այդ մշակույթը մենք կարողանանք զարգացնել, շատ հետաքրքիր ու լավ երևույթ կարող ենք ունենալ մեր կյանքում, և Սփյուռքի մեր մասնագետները, որոնք զրկված են մասնակից լինելու մեր կյանքում, սիրով արձագանքեք։ Yeah.
Ձեզ ասացի, որ ընդհանրապես խնդրում եմ համայնքներին իրենք պատվիրակեն։ Այսինքն տնտեսագետներ են, իրավաբաններ են, բժիշկներին ավելի շատ ճանաչում եմ ես, բայց այդուհանդերձ, որ իրենք իրենց միջից պատվիրակեն։ Ոչ թե ասեն, դե լավ դու գնա, այդպես չէ։ Այլ ուղղակի մարդիկ պատասխանատվություն ստանձնեն, բայց ասում մի կարևոր խնդիր կա։ Ամեն մարդ չէ, որ ցանկանում է պատասխանատվություն ստանձնել, դրա պատճառով էլ մեր ընդհանուր կյանքում շատ պրոբլեմներ ենք ունենում։ Նրանք, ովքեր լավագույն մասնագետներ են, առաջ չեն գալիս, և նրանք, ովքեր միջին ու ցածր են, գալիս են առաջ, ազդումով չեմ ասում, և այլն, գալիս են առաջ, բայց ստացվում է ինչ, ստացվում է, որ նորից մնացինք նույն տեղում, գնահատելով այդ մարդկանց նաև պատասխանատվություն կրելու զգացում, այդպես է, եթե ուրիշ մեթոդ կա ձեր մտքի մեջ ասեք, մենք չենք կարող, անկեղծ եմ ասում, այդ ոլորտի մարդկանց ռեզյումեով ասել ձեզ օրինակ, ներողություն եմ խնդրում, ասել գործ են ընդունում ձեզ, չեմ կարծում, որ այդ ճիշտ կլինի, ես չգիտեմ, մի քիչ, կարող դուք ավելի երիտասարդ եք, ավելի ճիշտ է հնչում, ամեն դեպքում դա է մեթոդը։